Ողջույն ձեզ, ես պաստոր Մարկ Բերնսն եմ։ Շատ մեծ ոգևորությամբ հայտարարում եմ առաջիկա միջազգային միջկրոնական համաժողովի մասին՝ «Միավորված ազատության մեջ. Հոգևոր դիվանագետների վերելքը», որը տեղի կունենա հոկտեմբերի 28-ին Վաշինգտոնում։ Ամբողջ աշխարհից կրոնական առաջնորդները կհավաքվեն խաղաղության և միասնության համար։ Սա բացառիկ ժամանակ է, երբ մենք մի կողմ ենք դնում մեր տարբերությունները, հաղթահարում կրոնական բաժանումները և միավորվում որպես մեկ ժողովուրդ, մեկ ձայն՝ ամբողջ աշխարհում խաղաղություն բերելու համար։ Ես չեմ ուզում, որ դուք պարզապես հանդիպեք ինձ այնտեղ։ Ես ուզում եմ, որ դուք առաջինը լինեք։ Հոկտեմբերի 28, Վաշինգտոն։ Միավորված ազատության մեջ՝ միջազգային միջկրոնական հոգևոր համաժողով։ Հոգևոր դիվանագետների ժամանակն է։